Աշխատանքի տոնավաճառները գործատուների եւ աշխատանք փնտրողների հանդիպան առաջարկի եւ պահանջարկի քննարկման լավագույն հարթակներից մեկն է դարձել։ Արդյունքների մասին արդեն Ամալիա Ադամյանը խոսում է թվերով։ Անցած տարիների անցկացրած աշխատանքի տոնավաճառների ցուցանիշներից դժգոհ չէ։ Մենք 18 թվին ունեցել ենք 327 թափուր աշխատատեղեր, որից մենք արդեն 65% արդեն ես նշեցի, որ 53% 3 ամիսների ընթացքում եւ 83% իսկ նախորդ տարիներին, ուրեմն նշեմ, որ գրեթե թվերը կրկնվում են, ամենաբարձր ցուցանիշ աշխատանքի թափուր տեղերը ունեցել ենք 2016 թվականին, որտեղ 868 թափուր աշխատատեղերով ենք մենք մասնակցել աշխատանքի տոնավաճառին եւ հավատացեք, եւ 77%-ով ենք մենք այդ աշխատանքի տոնավաճառից հետո 3 ամիս հետո մենք համալրել այդ ցուցանիշը։ 12-րդ անգամ անցկացվող տոնավաճառին մասնակից ընկերությունների թիվը 36-ն է, մոտ 400 թափուր աշխատատեղերի առաջարկով։ Վերջին տարիների վիճակագրությամբ էլ աշխատաշուկայում մեծ պահանջարկ են վայելում IT եւ սպասարկման ոլորտների մասնագետները։ Մեծ թվով խոհարարների, մատուցողների, մակրուհիների կարիք ունենք մենք այսօր, հատկապես հյուրանոցային բիզնեսում մեր եւ սննդի բացվող հասարակական այդ սննդի վայրերում։ Շիրակը շարունակում է մնալ Հանրապետությունում գործազրկության բարձր ցուցանիշ ունեցող մարզերի առաջին հորիզոնականում։ Գյումրիի զբաղվածության կենտրոնում գրանցված են 15,700 աշխատանք փնտրող քաղաքացիներ, նրանց մեջ գերակշռողը 72%-ը կանայք են։ Իրականացված ծրագրերի եւ գործատուների հետ համագործակցության արդյունքում 6 ամիսների տվյալներով մշտական աշխատանքի են տեղավորել 785 աշխատանք փնտրողի։ Այս տարի նաեւ ճիշտն ասած բուժքույրերին բավական ծրագրեր, բուժքույրերի թափուր տեղեր ենք ունեցել, որոնք հատկապես ստոմատոլոգիայի ոլորտում ապահովել ենք աշխատանքով, իրականացվում ենք մեծ թվով պրակտիկայի ծրագիր եւ երիտասարդ մասնագետները հիմա ընդգրկված են գործատուների մոտ, անցնում են իրենց ուրեմն աշխատանքային գործնեության փորձ են ձեռք բերում։ Պետական ծրագրերից դուրս չեն մնացել նաև կենտրոնում գրանցված մասնագիտացում չունեցող երիտասարդները, որոնց համար կազմակերպվում են մասնագիտություն ձեռք բերելու եւ աշխատանքի տեղավորելու արագացված դասընթացներ։ Հատկապես կանայք, մայրերը, ովքեր մայրացել են, չեն հասցրել որևէ կրթություն, մասնագիտություն ստանալ, եւ մենք այստեղ էլ ունենք երիտասարդ մայրերի համար մասնագիտական ուսուցում։ Հանրապետությունում իրականացվող մինչև 2 տարեկան երեխայի խնամքի համար արձակուրդում գտնվող աշխատող մայրերի աջակցության ծրագրի ներդրման շնորհիվ մարզում ավելացել են նաև դայակ փնտրող ընտանիքների եւ դայակությամբ զբաղվել ցանկացողների թիվը։ Դայակները իրենք արդեն տեղավորված են, բայց մենք արդեն աջակցել ենք շուրջ 60-ին եւ հույս ունենք, որ մինչեւ տարեվերջ նորից կավելանա։ Նախորդ տարի 35 դայակի ծրագիրը նոր ինքը մեկնարկեց, 35 դայակի ենք փոխատուցել, մենք դայակի համար գումար փոխատուցել ենք եւ հույս ունենք, որ այս տարի էլ ճիշտ է, արդեն դիմողները շատ-շատ են։ Այս տարի պետական աջակցության ծրագրով Ախուրյանի տարածաշրջանի Լեռնային Սահմանամերձ եւ Բարձր Լեռնային 12 գյուղական համայնքներում իրականացվում է սոցիալապես անապահով 45 ընտանիքների համար փոխհատուցում աշխատանքի ծրագիրը։ Մենք դրամադրում ենք իրենց հողը մշակելու, իրենց հողի վրա աշխատանք կատարելու համար, օրավարձով մեկ գումարը դրամադրում ենք եւ նաեւ հաշվարկվում է ուրեմն տրակտոր, ժամ տրակտորով կատարած աշխատանքների համար գումար, այնպես որ մինչեւ 350,000 դրամ մեկ ընտանիքին կարող ենք դրամադրել, առավելագույնը նվազագույնը 50-ից 350։ Զբաղվածության կենտրոնի տնօրենը աշխատաշուկայում թափուր աշխատատեղերի առկայության եւ դժվար համալրվան պատճառը գործատուների ներկայացրած չափորոշիչներն ու պահանջներն է շեշտադրում, որոնք երբեմն մասնագիտության որակական հատկանիշներին չեն համապատասխանում։ Խնդիրը կարգավորելու համար սկսվել է մասնագիտությունների դասակարգիչների մշակման ու ներդրման գործընթաց, որից դուրս աշխատանք փնտրողներին գործատուն մասնագիտական որակների այլ պահանջներ չի կարող ներկայացնել։
Ալեքսան Սարգսյան, Վահագն Վարակյան, Հորիզոն։